որ գնում ես Երևան, տեսնում ես բազմաթիվ մարդիկ, թեկուզ ասենք զբաղվելու հետ կապված կամ լուրեր լսելու կամ բացի դրանից տարբեր լուրեր համադրելու հետ կապված, այսինքն դրանք շատ կարևոր հարցեր են, լայն հնարավորություններ ունեն։ Է հիմա որ մեր քաղաքում ասենք ունենք մենակ Շիրակ ստուդիա, Շանտը եւ ասենք Գալանը, է հեշտով ոչ փակեն, դրանից հետո ինչ կլինի, կանստը ավելացնեն հակառակը, ասենք օժանդակեն, ասենք եթե խնդիրներ են կա ինչ որ ասենք, եւ իշքան հասկանում եմ հիմա այս որ համատարած թվայնացում է գնում, դա է դա պատճառներից, ասենք դրա երևի ֆինանսական կամ պետական ծախսերի հետ կապված խնդիր է, ավելի լավ է որ ասենք իրենք միջոցներ հայտարարեն կամ ասեն օգնեն, է փակելով իշքը, եկեք այսօր սա փակենք, հաջորդ օրը մի ուրիշ բան փակենք, վերջ չէ, հետո բացի դրանից ինձ թվում է որ վերջի շրջանում բավականին մեծ ուշադրություն են դարձնում մեր Գյումրի քաղաքին, ավելի լավ է որ մի տարբերակ մտածեն, ես օրինակ գիտեմ նաև որ մեր ասենք թաղի բնակիչներից որ միայն ասենք Շիրակ ստուդիան են նայում, այդ լուրերը հիմնական հաղորդումները նրանց բավարարում են, ես ասում եմ որ սա սխալ է։ Ճիշտ ասած, ինձ համար շատ անակնկալ էր եւ շատ ցավոտ անակնկալ էր, որովհետեւ լինելով Գյումրու քաղաքացի եւ շատ կապերով եւ հոգեվոր եւ ընկերային կապերով ես կապված լինելով Շիրակ հեռուստատեսության հետ, ես խորապես ափսոսանք եմ զգում եւ չեմ կարծում, թե այդ ափսոսանքը պիտի հենց այդպես էլ մնա, որովհետեւ դա շատ անխոհեմ քայլ կլինի Շիրակ հեռուստատեսությունը փակել, որովհետեւ ասեմ, դա նախ հանրային հեռուստատեսություն է, դա սեփական մասնավոր հեռուստատեսություն չէ, հանրային հեռուստատեսություն է, որից մենք նաև ընդունում ենք հանրապետության բոլոր տեսակի լուրերը եւ նորությունները, եւ բացի դրանից Շիրակ հեռուստատեսությունը դա այն միակ հեռուստատեսությունն է, հեռուստանգերությունն է, որը մշտապես անդրադառնում է մեր քաղաքի եւ մշակութային անցուդարձին եւ մշակութային գործիչներին եւ նաեւ շատ կարեւոր իրադարձություններին, այն դեպքում, երբ հանրային հեռուստատեսությունը, հանրապետական հեռուստատեսությունը երբեք մտքով չի անցնում, որ Շիրակը եւ հատկապես Գյումրին, որ մշակութային մայրաքաղաք է, ունի մշակույթի գործիչներ եւ ունի ոչ վատ, ոչ անհայտ գործիչներ, որոնց կարելի անդրադառնալ։ Սա ես չեմ ասում այն բանի համար, որ օրինակ ինձ պիտի ցուցադրեն, ես դրա կարիքը չունեմ, բայց ժողովուրդը ունի դրա կարիքը, ժողովուրդը ունի ճանաչելու իր քաղաքը, քաղաքացիներին ճանաչելու, իր ունեցածը գնահատելու կարիք ունի, եւ այդ իմաստով Շիրակ հեռուստատեսությունը շատ մեծ գործ է կատարում, եւ նաեւ շատ գեղեցիկ շոուներ ունի, շատ պետական շոուներ, դրանցից մեկը համովրինգն է, որի մասնակիցը նաեւ ես եմ եղել, որ ժողովուրդը նույնիսկ փողոցում հարցնում է եւ անհամբեր սպասում են, թե երբ պիտի շոուն կայանա, որ իրենք դիտեն։ Կարծում եմ, որ եթե հանրապետության վարչապետը, մեր սիրելի Նիկոլ Փաշինյանը, ես այսպես պետի դիմեմ, Նիկոլ եղբայր, դու եկար երկրի հակառակ կողմից ու մենք քեզ հակառակ կողմից շատ բարձր տրամադրությամբ եւ մեծ հույսերով դիմավորեցինք, եւ մեր հույսը դեռ չենք կորցրել, մենք գիտենք, որ ինչ որ բան պիտի փոխվի, որովհետեւ այնինչ որ արվում է հակառակ կողմից, ուրեմն մերժվում է հինը, մերժվում է վատը, բայց կարծում եմ դրա հետ, ինչպես ժողովուրդն է ասում, թացնել չորի հետ չպտի շփոթենք, եւ հակառակ կողմից մտնելով չի նշանակում, թե այս գործող օրգանը ամենա այսպես մարմնի գործող օրգանը պիտի վիրահատել ու գցել մի կողմ, եւ եթե հակառակ կողմից գալիս ենք վարելու, նախապես սերմ պիտի պատրաստենք, որ այդ վարուցան կանենք, մենք սերմ չենք պատրաստում, ոչինչ չենք անում եւ ուզում ենք միանգամից քանդենք հողը, վարենք ու անցնենք առաջ։ Ուղղակի ես կարծում եմ, որ մեր վարչապետը, լինելով նաեւ լրագրող եւ իր ընտանիքը լինելով լրագրող, պիտի հասկանան լրագրողի
հոգեվիճակը, պիտի գնահատեն լրագրողի աշխատանքը, որովհետև այստեղ այս հեռուստաընկերությունում աշխատում են 60 հոգի, որոնք հիմնականում լրագրողներ են, ես ոչ թե ուզում եմ խղճահարություն առաջացնել, թե կմնան անգործ, չեն մնա անգործ, բայց նաև պիտի հաշվի առնենք նրանց կատարած աշխատանքը, նրանց կատարած այն դժվարին աշխատանքը, որ ամբողջ Շիրակի մարզով է, եթե ձեզ թվում է, թե միայն Գյումրին նայում, սխալում եք, Շիրակի մարզը մեծ մարզ է, միգուցե հեռավոր մարզերում չեն նայում Շիրակ հեռուստատեսություն, բայց ամբողջ մարզը անհամբեր սպասում է Շիրակ հեռուստատեսության հաղորդումների։ Սովորական հեռուստատեսություն չէ, մեկնաբանում է քաղաքի երևելիների կերպարները, քաղաքի հնաբնակների կերպարները, ծեսերը, սովորույթները, հավատալիքները, որ կարծեմ եւ ոչ մի հեռուստաընկերություն նման ձևով չի կարող անդրադառնալ, որովհետև չունի նման հոգեբանական դաշտ կամ չունի նման զարմանալի մարտիկ։ Իրոք այստեղ աշխատում են մարտիկ, որոնք շալ գտարն են ընփերի, որը պարտավոր է ներկայացնել քաղաքը իր իսկական դեմքով, իշտ եզերական կերպարով, Գյումրին իշտ եզերական կերպարով։ Դրսեկները կամ այլ հեռուստաընկերություններ չեն կարող խպել սրդի կդալին, չեն կարող մադը դնել վերքին կամ մադը դնել զարգերագին։ Սա այն հեռուստաընկերությունն է, որ կարողանում է Գյումրին ներկայացնել։ Շիրակ ստուդիան ամենադժվար տարիներին գյումրեցիների համար եղել է ոչ միայն լրատվամիջոց, այլ նաև մշակութային օջախ։ Ինչպես նաև ես կարող եմ դիտարկել, ինքը ոչ միայն լրատվամիջոց է, այլ մշակութային դարբնոց է, և Շիրակ հեռուստաընկերությունից, ինչպես գիտենք, բավականաչափ հանրաճանաչ լրագրողներ և այլ մասնակիցներ, որոնք իհարկե համալրել են միգուցե այլ հեռուստաընկերություններում են աշխատում կամ այլ բնագավառում, փակելով ուծելու փոխարեն կարծում եմ լավ կլիներ բոլոր շահագրգիր կողմերին և նաև գյումրեցիներին հանրային քննարկման միջոցով կամ այլ միջոցով խնդիրը քննարկելուց հետո նոր որոշում կայացնել, բայց բոլոր դեպքերում իմ կարծիքով փակելը դա լուծում չէր, կարել էր ավելի այլ մեթոդներով, ինչ որ առաջարկներով այն դարձնել նորից գործունեությունը ոչ թե փակել, այլ ձևաչափով։ Ֆինանսավորման խնդիրները միշտ կարելի են լուծել, բայց նմանօջախներ նորից ստեղծելու համար դժվար է, և մյուս հարցը գործազրկությունն է, իհարկե գործազրկության հարցը այլ տեսակետից պետք է դիտարկել։ Շիրակ ստուդիայում շնորհքով մարդիկ են հավաքված, բոլոր դեպքերում իրանք իրաց գործը կգտնեն, ես հուսով եմ, բայց ամենա մտահոգիչը այս նմանատիպ օջախների փոխանակ ավելի ոգևորենք, ավելի ստեղծագործ մարդկանց ներգրավենք, և իսկ կարելի է ասել, իսկ ով է համեմատել ՀՄԿ-ը շատ ավելի լավ, ավելի կրեատիվ ալիք էր թե Շիրակ ստուդիան, կարծեմ հեռուստադիտողներին ոչ ոք չհարցրեց, որ փակեցին։ Միգուցե ավելի լավ է ՀՄԿ-ը փակեինք այդ ՀՄԿ-ի բազայի վրա Շիրակ ստուդիայում, թաքելներ մարզերում մշակութային օջախների զարգացում, լավ ծրագիր կլիներ, միգուցե դա ավելի լավ որոշում էր։ Միշտ լսում եմ Շիրակ ռադիոկայանը անընդհատ, նույնիսկ աշխատավայրում հենց ազատ ժամանակ է լինում, համ հաջելի երաժշտություն տարբեր ոճերի, համ ինֆորմացիա անընդհատ, հեռուստատեսությամբ են միշտ օգտվում ենք, շատ ափսոսում եմ, որ լսեցի, որ ուզում եմ փակել, ես ինձ թվում է, սա միայն իմ կարծիքը չէ, շատ գյումրեցիներ, գիտեք, սոցիալարայությունները կամ մենք ընդհանրապես մարդկանց մեծ խմբերի հետ ենք աշխատում, և բոլորը դժգոհում են, դեմ են, որ հեռուստատեսությունը հանկարծ փակվի, եթե մենք կարող ենք մեր ձայնը հասցնել ինչ-որ տեղ, մենք անպայման կօգնենք, պետք է ստորագրահավաք, ինչ-որ, շատ ուրախ կլինենք, որ Շիրակ հեռուստատեսությունը շարունակի իր եթերը։